Ανακαμπουράπες, Ζάμανα Καμπουράπες, Ανθασανελίε. 86 օր է ամուսնու հեռախոսահամարը անհասանելի է, գտնվելու վայրը անհայտ։ Չգիտեմ, կորա։ Երեք երեխա թողած եւ կորա։ 33-ամյա շարքային պայմանագրային Վահե Մանուկյանը Նախիջևանի դիրքերից 2021-ի նոեմբերի 12-ին է անհետացել։ 2 րոպեում ասեղի պես կորել է, ասում է կինը։ Երեք անչափահաս երեխա ներկապային իր հորն են ուզում։ Նոեմբերի 12-ի առավոտյան է Լիաննան ամուսնուն դիրքեր ճանապարհել։ 15:30-ին Վահեն զանգել է կնոջը։ Վերևի դիրքից իր դիրք տանող ճանապարհին է եղել, ասել է գնացել էր ընկերոջ ծանրոցը բերելու։ Վերջի զանգը էսա 5 րոպե 30 վայրկյան է եղել։ Մեծ երեխուս ուզեց տղայիս։ Ասեց էսա դուզգամ կանչեմ գամ զանգեմ։ Բալա։ 1.5-2 րոպե էր անցել, պատմում է Լիաննան, երեխան Բաքից եկել է, նորից զանգել են հորը, բայց արդեն անհասանելի է եղել։ Շոնա է հետ եղել 2 հատ։ Հետ գալու ճանապարհ, ինչքան որ իմ հետ խոսացելա, կարում են գտնեն տեղը, ինչքան որ չի խոսացել, արդեն չեն կարող գտնեն։ Շները հետ ներքևի դիրք են հասել առանց Վահեի։ Լիաննայի մտքով վատ բան չի անցել, ասում է մտածել է ամուսինը իր դիրք է հասել ու քնել։ Ասացի երևի հոգնած հասապոստը թող քնի, մեղ կա։ Ես դրանց եմ մտածել, էլ չեմ զանգել, չեմ անհանգստացել։ Զանգեցի դրանց հետ, անհասանելի էր, ասացի ես իշ երկար ա քնի, ասացի հնարավոր չէ այսքան երկար քնի ու ինքը տուն չզանգի, անհնարին ա։ Երեկոյան 8-ին ռազմական ոստիկանությունը իրենց տունը եկել, հուզարկելու, հայտնել, թե Վահեն դիրքերից փախել է։ Լիաննան ամեն վարկածի հավատում է, բայց ոչ դիրքից փախչելուն, ասում է ամուսինը դիրքեր տանող մեքենան առաջինն էր նստում։ Փախներ, իր շորերը կտաներ, իր սիգարետը կտաներ, ոչ մի բան չի տարել։ Գոնը մի հատ զապաս սիգարետ կվերցել, հարտնել է ներկապային իմ մոտ։ Մարդը առանց անձնագրի, առանց աշխատավարձի քարտի դժվար թե կարողանա 3 ամիս մի տեղ կարենա ապրի։ Քնչական կոմիտեում դասալքության համար քրեական գործ է հարուցվել, հետախուզում հայտարարվել։ 3 ամիս է ոչ մի լուր։ Կարմիր խաչն է Ադրբեջան հարցում արել։ Բաքուն պնդում է Վահե Մանուկյան անուն ազգանունով հայ գերի չկա իրենց մոտ։ Ծառայակիցները Լիաննային պատմել են, որ հայկական 2 դիրքի մեջտեղում ադրբեջանական դիրք կա։ Վահեն պետք է այդ կողմով անցներ այն օրը, երբ վերջին անգամ զանգահարել է տուն։ Քնչական կոմիտեն պայմանագրային զինծառայողի անհետացման մի վարկածել է հավանական համարում։ Վահե Մանուկյանը կարող էր մոլորվել ու ճամփեզրի ձորն ընկնել։ Սպասում են գարունը գա, ձյունը հալվի, սկսեն որոնել։ Եվ հիմա ձյունը ոչ մեկ չի կարողանում այդ ձորը իջնել, մոտարապես մի 100 մետր ձորը։ Պաշտպան որ էլ դնհալ լինի, քրկարարների խնդրեն այն գա, իրանք այնտեղ ման գան։ Լիաննան մի օր քնչական կոմիտե, մի օր պաշտպանության նախարարություն, մի օր զորամաս է գնում, ասում է հենց հիմա անում են ինքն է, արդեն չեն էլ ընդունում։ Զորամասում ինձ ասացին, որ դիմեք լրագրողների, փոխհատուցում չենք տա, այս չենք անի, այն չենք անի, դրանից է կսրկվեց, ոչ մի փոխհատուցում, ոչ մի բան, ոչ մի ձեն։ Կինն ասում է պետությունը միջև հիմա մի բան է պարտաճանաչարել, կտրել է ամուսնու աշխատավարձը։ Նոյեմբեր ամսվա համար 180-ի փոխարեն 60,000 դրամ է ստացել։ 3 տղաների հետ հիմա ամուսնու եղբոր տուն է եկել Լիաննան, ապրելու տեղ չունի։ Լռություն, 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 հա ինչքան։ Սառը տան լռությունը լուցկինների դուփերի խշխշոցն է խախտում։ Աշխույժ իրարանցումը սկսված է։ Սեղանի մեջտեղում լուցկինների դուփերն են երեխաների միակ խաղալիքը։ Որ գնաց վերջին խաղալիք մեքենան, 1 ամիս առաջ է ջարդվել։ Ամեն հանելուկ իր պատասխան ունի, իմ երեխի հանելուկը մնաց առանց պատասխան։ Որդու 18-ամյա Նորիկ Մկրչյանի առեղծվածային անհետացումից 9 ամիս անց ոչ մի լուր չունի մայրը։ 3 ամսվա ծառայող էր Նորիկը, որ Գեղարքունիքի Կութ գյուղի դիրքերից անհետացավ։ Գործը ավելի ծիրուն ձև ասած, ծալած դրած մի կողքիա։ Չի կատարվել ոչ մի աշխատանք։ Ամբողջ օր ռազմական ոստիկանություն, Վարդենիս, Զորամաս, քրյական, էլ չեմ կարող ասեմ, քանի անգամ եմ գնացել եկել։ Այն որ անհույս։
առանց որևէ մի բանի, տեղեկության։ Ամիս մի անգամ գնում, հետ եմ գալիս։ Առանց որևէ մի բան, ոչ մի բան չեն ասում, ոչ մի բան, փախուստ ու վերջ։ Դիրքերից փախել է, գտեք, տարեք, դատեք, միայն թե գտեք, ասում է մայրը։ Ամիսները գնում են, ավելի բացի վատը լավ բան չեմ մտածում։ Եթե երեխեն օրենքը խախտել, նորից եմ կրկնում, թող իմ երեխին ողջ առողջ տանից ու պատասխանատվության ենթարկեն։ 2021-ի մայիսի 12-ին, երբ ադրբեջանցիները հատեցին հայկական սահմանն ու նստեցին Գեղարքունիքի սարերում, 3 ամսվա զին ծառայող Նորիկը կութի դիրքերում էր, 2 օր անց անհետացավ։ 3 սպայի հետ խոսացել եմ, 3-ն էլ ասել են տարբեր պատասխաններ, ոչ մեկի ասածը ոչ մեկին չի համապատասխանում, մեկն ասում է, որ հեռախոսը գտել են քնապարկի մեջ, մեկն ասում է, որ 30 մետր ներքև ա եղել երեխի հեռախոսը փախչելու ընթացքում գցել ա գրպանից, ասում են տարբեր պատասխաններ։ Նորիկի մայրը պնդում է, ինքը անգամ Փաշինյանի հետ է խոսել, վարչապետը ասել է, թե իր տեղեկությամբ Նորիկը հարազատների օգնությամբ է դիրքերից փախել։ Իրեն ասել են, որ երեխեն իմ մոտ ա, բայց եթե 100% երեխեն եթե իմ մոտ էր եղել, ես ինչ գործ ունեի իր մոտ, ես հանգիստ իմ երեխին իմ մոտ կպահեի։ Հնչական կոմիտեյում դասալքության համար քրեական գործ կահարուցված, Նորիկ Մկրտչյանի հանդեպ հետախուզում է հայտարարված։ Հնչական կոմիտեի մամուլի խոսնակը շատ բան ասել չի ուզում։ Քննություն է գնում, հազարում է հարցեր կա, բաներ կա, որ նաև գործիքա չեմ ուզում հրապարակել։ Վահե Մանուկյանի ու Նորիկ Մկրտչյանի հարազատների հազար ու մի հարցերին իրավապահները մեկ բառով են պատասխանում։ Սպասեք։ Գայանե Բալայան, Նորայ Շարբաթյան, Աշոտ Ղազարյան, Հայլուր Կիրակի։